Ամիսներ առաջ որոշ լցակայաններում անգամ 50 դրամով վաճառվող հեղուկ գազի գինն այս օրերին վատառողջ մարդու ճնշման արագությամբ հասել է 230-ին։ Սա Ռուսաստանի հետ հարաբերությունների փակված լարսի ոլորտում մենաշնորի թե այլ հանգամանքով է պայմանավորված։ Ընդամենը ամիսներ առաջ հեղուկ գազի գինը շուկայում նվազագույնը 50, առավելագույնը 90 դրամով էր վաճառվում, բայց վարորդների ուրախությունը կարճ տևեց։ Օգոստոսի առաջին կիսամյակի տվյալներով գինը տատանվում է 210-ից 230 դրամի սահմաններում։ Ներկրվող ապրանքի գները բարձրացել են։ Այում օգտագործի ներմուծողները Ռուսաստանի հետ հարաբերություններում առաջացած խնդիրները բարի բուն իմաստով թանկ են նստում վարորդների վրա։ Տնտեսագետ Վարդան Բոստանջյանը թանկացման համար մեկ պատասխան ունի. Ռուսաստանի Դաշնությունը միշտ իր ասման գինը գազի, տեղու գազի, դեպին գազի, ինքը ընդհանրապես ուրեմն սիմվոլի գնով էր Հայաստանին, Բելարուսին և այսպես կոչած բոլոր այն երկրներին, որոնք հոշորարումով մնում էին իր ազդեցության տարածքում, տալիս էր ուրեմն մատչելի գներով։ Գազի տերը հակված է պատժել այն երկրներին, որոնք երես են թեքում իրենից։ Բոստանջյանը ստեղծված իրավիճակից դիվանագիտական ելք է առաջարկում վերանայել հարաբերությունները, բայց չմոռանալ սեփական շահերի մասին։ Բոլոր պարագաներում գործուն ենք խոշոր ու ազդեցիկ երկրների հետ։ Խոշոր երկրները, դրանք ինչ-որ պարագայում դու հատուկ քաղաքականություն պետք է վարես, որ կարողանան ինքս նկատել։ Քաղաքական կոմպոնենտը մի կողմ դրած, մայիսին գնային դեմպինգից հետո որոշ տնտեսվարողներ սննկացել են։ Հիմա արդեն մնացել են խոշորները, իրանց այսպես վնասները հանում են մայիս ամսում։ Լասում, մասնապես գրացիներն են, այսպես վերանորոգման աշխատանքներ կատարում։ Պաշտոնական տեղեկագրով Հայաստանում հեղուկ գազը հուլիսին հունիսի համեմատ թանկացել է 54.3%-ով, բայց պաշտոնական աղբյուրները չեն նշում ոչ լարսի ծայրը չերևացող հերթերի մասին, ոչ էլ մենաշնորային դիրք ունեցողների, որոնք այսօր ոլորտը ամբողջությամբ իրենց ձեռքն են վերցրել։ Հատկապես աշխարհում ոչ միայն Հայաստան երևի չէ, ներկրվող ապրանքի գները բարձրացել են և այդպես պատճառով նաև մեր ներքին շուկայում է գները բարձրացել։ Մենք վերջին հարմարված տեղեկատվությամբ նշենք, որ արդեն հեղուկ գազ ներմուծող ընկերությունների քանակը 98 է դարձել։ Այդուհանդերձ ոլորտի մասնագետները հեղուկ գազի գնի նվազում չեն կանխատեսում։ Նանա Հայրապետյան, Մհեր Դավթյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։